وإيجابية إن شاء الله. Հետ միջորերի ժամը 4-ն է, Future-ին կներկայացնենք հայերեն լուրերու աղորդումը նախ խորաքիրները։ Երկու ընտանեկան ոչիրներ բեկայի մեջ։ Ցեուցի թագավորը գշեշտե ահաբեկչության թեմ պայքարելու կարևորությունը։ Բան Քի-մուն հույս ունի, որ Ղարաբաղյան հարցը շուտով լուծում ստանա։ Ընգերայի մտավախությունները դարձյալ լի հայդեգան այս անգամ բեկային, ուր քաղաքացի Ֆուադ Շտեյուի սպանեց իր նորաբսակ կինը Ղազալ Ակրամբշարան 20 տարեկան, անոնք ամուսնացած էին միայն 4 ամիս առաջ։ Դարձյալ բեկայի մեջ երկրորդ ոչիրը մտեղի ունեցավ այսօր, երբ Տելհեմի եկյուղին մեջ սուրյացիմը որսորդական զենքով սպանեց այլ անձը։ Ապահովական ուժեր ժամանեցին եւ բացին հետաքնություն, ոչրակորձը դագավին չէ ցերպակալված։ Տոնական օրերու նախորդին Լիբանանյան բանակի ընդհանուր հրամանատար Զորավար Ժանահուաժի այցելեց Պկրկե եւ դեսակցեցավ Մարունիներու Պատրիարք Բշարը Ռայի կարդինալին հետ։ Դեսակցության ընթացքում քննարկվեցան երկրի ընդհանուր զարգացումները, ներքին հրաբարագին, արևելյան եւ հարավային սահմաններուն վրա տիրող ապահովական գացությունը, զինվորական աստատության աշխատանքները եւ գործողությունները, ինչպես նաեւ գայունությունը պահպանելու միջոցները։ 14 մարտի քաղաքական ուժերու ղեկավարներ դեսակցություն ունեցան երեք գիշեր, որոնց ընթացքում շեշտեցին Թաշինքին մաս կազմող ուժերու միասնականության եւ համակորձակցությունը։ Քննարկվեցան երկխոսության եւ ընդրական օրենքի մարամասնությունները։ Որոշվեցավ Գիրագի օրնիշել նախկին նախարար Մուհամմադ Շաթահի ահապեգման երկրորդ տարելիցը։ Իսկ Մուստաբալ խորհրդարանական բլոկը իր 3 գումարած նիստին ընթացքում շեշտեց քաղաքական զանազան գոմերուն միջև հաղորդակցությունները շարունակելու եւ քաղաքական համացայնություններու հանգելու կարեւորությունը։ Երեսփոխանները մաղթեցին, որ 2016 թվականը իր հետ բերե թրական զարգացումներ։ Կենսոլորդի նախարարությունը հայտարարեց, որ մագի ընդհանուր խորհուրդը որդեգրած է նոր որոշումը, որուն հիման վրա կդատաբարդե Իսրայելը եւ կբահանչե փոխադուցումներ դրամատրել Լիբանանին հուլիսյան պատերազմին ընթացքին քարյուղային գայանները ռմբակոծելուն համար։ Նախարարության համաձայն մագ Իսրայելեն կբահանչե 856.4 միլիոն դոլարը վճարել Լիբանանին հուլիսյան պատերազմին ընթացքին իր կորզատրած հարձակումներուն եւ ջուրի ապագանություն պատճառելու հանցանքով։ Իրլանդայի վարչապետը եւ պաշտպանության նախարարը զինված ուժերու ընդհանուր հրամանատարին ընկերակցությամբ Լիբանանյան հարավային շրջաններ այցելեցին, ուր շրջակայացան Յունիֆիլի խաղաղապահ ուժերու գետրոններուն մեջ ցանոթանալու համար հարավի մեջ ծառայող իրլանդացի զինվորներու կորձնայության, ապրուստային վիճակին եւ ընդհանուր գացության։ Վարչապետի պատվիրակությունը նաեւ դեսակցեցավ խաղաղապահ ուժերու ընդհանուր հրամանատար Զորավար Լուչիանո Պորտոլանոյի հետ։ Վարչապետը շնորհակալություն այդնեց իրլանդացի զինվորներուն եւ սպաներուն Լիբանանի մեջ իրենց զարայության համար։ Անհաջողություն մաղթեց խաղաղապահ ուժերուն, նաեւ գայունություն ու խաղաղություն Լիբանանին։ Սուրյոյի հետ ցամանային կոդիին վրա Դայշի մոտ կերևարված 9 զինվորներն Իբրահիմ Մղայթի եղբայրը Նիզամ Մղայթ հայտարարեց, որ դոնական օրերը իրենց համար դխրության օրեր դարձած են։ Մենք կհասկանանք քաղաքացիներուն դոնական մտնոլորտն ու ուրախությունը, սակայն բոլորը պետք է ըմբռնեն մեր ցավը, ասավ Մղայթ։ Հաղորդակրության մեջ աննշեց, որ իրենց նպատակը կերևարված 9 զինվորականներու դունդարձը ապահովելն է, հղտածրարը առանց ցկցկելու։ Նիզամ Մղայթ նաև զգուշացուց, որ մակլցողական քայլերու ցերնարգումը բացառված չէ, որովհետև իրենք կմերժեն հղտածրարը բահել լրատվական սբերտումներու զինին մեջ։ Սեուդական Արաբիոսի Մեմեն Աբդուլազիզ Թակավորը հայտարարեց, որ իրենք հանձնարու կմնան ԱԱՊԵԿ-ի թեմ բայկարի հոլովույթին, ինչպես նաև աշխարհի մեջ անվտանգության եւ գայունության պահպանումին։ Սեուդական շուրայի խորհրդի աշխատանքներու բացման անտիսության ընթացքում Թակավորը գարձիկ այտնեց, որ Սուրիոյի իշխանություններուն կորզնայությունը բարարթող դրամատրած է ԱԱՊԵԿ-ական գազմագերբություններու աջին համար։ Թակավորը խոստացավ օգնել Եմենին, որ գենթարգվի շրջանային ցուցմունքներով գդարված հարցակումներու։ Ան նաև գոչուղեց գտնելու լուծում հիմնված ծոցի նախաձեռնության միջազգային որոշումներուն եւ ազգային երկխոսության վրա։ Անկամ միևս Սեուդական Արաբիա Հակաութային Պաշտպանության համագարկը, որ ասացած է Եմենյան հողադարածներեն Հուսիներու գոմե արձակված հրթիռը, որ ուղղված էր դեպի Սեուդական Ասիր շրջանը։ Միաժամանակ Սեուդական Արաբիա քաղաքավարած Արաբական Թաշինքի օտուժի ռմբակոծումներուն եւ Եմենյան օրինական ուժերուն հետ Թաազի մեջ շարունակվող փախումներուն հետևանքով չեզոքացած են Պաշտոնազուրկ նախագահ Ալի Աբդալլա Սալեհի հավատարիմ 17 զինյալներ, ինչ վիրավորված են 22 ուրիշներ։ Իր գարկին բժիշկներ առանց սահմաններու գազմագերբությունը հայտարարեց, որ խոսի զինյալներ կխափանեն բժշկական սարքերու եւ թեղորայքի արակումը տազ,
մինչ շրջանի հիվանդանոցները գտնունին մեծ թիվով վիրավորներ։ Իրաքյան բանակի իր վերահսկողության դագարաձե արդեն մայիսեն ի վեր իսլամական պետության գոմե կրաված անբար նահանգի վարչական գետրոն Ռեմեդի քաղաքի գետրոնական քանի մտաղամասեր ուր գենթարտրվի, որ գան 350-ն մինչև 500 զինյալներ, այդ շարքին մահաբարտներ։ Իրաքյան բանակը Միացյալ Նահանգներու ղեկավարած Տաշնագից Օտուժի աջակցությամբ Ռեմեդիի համար մարդեր գտնան արդեն 2 օրեր ի վեր։ Ըստ անբարի քավարաբեդին, Իրաքի իշխանությունները հույսով են քաղաքի հետ գրավել մինչև շաբաթավերջ։ Նշենք, որ հակառակ, որ Իրաքյան ուժերուն գոմե զինվորական գործողությունները սկսել են առաջ հորդորած էր խաղաղ բնակիչներուն լքել իրենց տուները, ցանկան այս պահին Ռեմեդիի մեջ կշարունակեն մնալ հազարավոր խաղաղ բնակիչներ։ Արայթ իսլամական պետություն ապեկչական խմբավորման զինյալներ բադանդ վերցուցած են քաղաքի Վանտանոցի տասնյակ աշխատակիցներ։ Ըստ Իրաքյան բանակի ՀԱԳ-ի ապեկչական ստորաբաժանումի մամլոք արդուղարին, իրենք մի քանի ջանգադով արդեն շարժած են Ռեմեդիի գետրոն և սկսած են զինյալները մակրակորձել բնակելի դարածները։ Հարաճիգա 72 ժամերուն ընթացքին քաղաքը ամբողջովին մակրված գլլա, 3 հաստատած էր պամպերը, ավելցնելով, որ իրենք ուժեղ թիմատրության չեն հանդիպած։ Բայկարը գտնանա հիմնականին մեջ թիբուգահարներու և ահապեգիչ զինյալներու և անցնասպաններու թեմ, հաստատած է նահանգապետը։ Անոնը մեծ ցանցահեններու միջազգային խումբը պատերազմ հայտարարած է Թուրքիո թեմ, զայն մեղադրելով իսլամական պետություն ահապեկչության գազմագերբության աջակցելուն համար։ Ըստ Միլիետ Թերթիգայքին, հեքերներու խումբը անցյալ շաբթվան ընթացքին մոտ 40,000 թրկական գայք խոցած է։ Թուրքիա գաճակցի իսլամական պետություն գազմագերբության անգե քարյուղը կգնե, հիվանդանոցներու մեջ կբուժի անոր զինյալները, կբնդեն անոնիմսի ներգայացուցիչները իրենց տարածած տեսանյութին մեջ։ Տեսանյութին մեջ երևցող անդամը կնշե, որ իրենց համար անընդունելի է, որ նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողան կշարունակե օգնել իսլամական պետություն գազմագերբության, ըստ անոնիմսի։ Հունաստանի ապերուն մոտ ֆարմակոնիա գղզի մերձակայքը դարձյալ խորտակված է քաղաքտականներ փոխադրող նավմը, որուն հետևանքով զոհված են 10 անձեր, այդ շարքին 5 երեխաներ։ Ըստ Հունաստանի Արաբնիա բաբանության ներգացուցիչներուն, զոհվածներու շարքին եղած են նաև գինմը և 4 տղամարդ։ Բրգարարներուն հաջողված է բրգել 13 անձ։ Ականադեսներու վկայությամբ 2 մարդ տակավին կհամարվին անհայտ կորսված։ Որոնող ակ բրգարարական գործողության մասնակցեցան ուղաթիրմը, բարեգանավմը, ինչպես նաև մասնավոր նավեր։ Amnesty International միջազգային իրավաբաշտ կազմակերպությունը Ռուսիան մեղադրեց Սուրյո մեջ բնակելի թաղամասեր ռմբակոծելու և խաղաղ բնակչությունը սպանելու հանցանքով։ Իրավաբաշտպաններու զեկույցին մեջ նշված է, որ նման օտային հարվածները ինքնին կգրնան ռազմական գործողություններ նկատվին։ Amnesty International նաև հայտարարած է, որ ռուսական օդուժը Սուրյո խիտ բնակեցված շրջաններու մեջ քիմիական զինադեսակներ և չգիրարվող ռումպեր գնեց։ Արայթ զեգույցը Ռուսիան կմեղադրի միջազգային մարդասիրական իրավունքի լուրջ խախտումներ իրականացնելու համար։ Իրավաբաշտպանները դեղեկություններ հավաքած են Սուրյո ռուսական 25 օտային հարվածներու մասին, որոնք հասցված են 2015 թվականի սեպտեմբերին թեկտեմբեր ինգած ժամանակահատվածին։ Amnesty International-ը այդ դեղեկությունները ստացած է ականադեսները, սուրիացի իրավաբաշտպանները և բժշկական գազմագերբություններու աշխատակիցները և ուսումնասիրած է ռմբակոծումներու լուսանգարները, Ռուսիո պաշտպանության նախարարության հայտարարությունները և միջազգային գազմագերբություններու զեկույցները, ինչպես նաև ռազմական փորձակետներու գարձիկները։ Նշենք, որ Ռուսիա ցարտ հայտարարած է, որ մեկնաբանություն չունի այդ զեկույցին, այլ կուացած է միայն Ռուսիո նախագահի մամլո պամպեր Դմիտրի Պեսկովի հայտարարությամբ, ըստ որուն Մոսկվա դագավին չէ ստացած Amnesty International-ի զեկույցը։ Իսկ այժմ գնացինք ցանցումային դատարի, որ մեջ է Սեյրան Օհանյան Մոսկվայի մեջ։ Հայաստանի պաշտպանության նախարարի մամլոք արդուղար Արձրուն Օվանիսյան հայտարարեց, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանային կոդին նախանցյալ գիշեր եղած է համեմատաբար հանդարտ։ Ըստ պամպերին սահմանային լարվածության որոշակի նվազում կա։ Այսուհանդերձ ցագարագորդը գրակ բացած է Հայաստանի սահմանային Դավուշ Քավարի Փաղանիս քյուղին ուղությամբ, որ գտնվի սահմաններեն ընդամենը քանի մահ 100 մետր հեռու։ Փաղանիսի քյուղաբեթ Նարեկ Սահակյան նշեց, որ գացությունը ավելի ուշ հանդարտած է, վերապացված է նաև Երևան-Թիֆլիս միջպետական ճանապարհի Ոսկեբար Փաղանիս հատվածը։ Քյուղաբեդին համացային հագարագորդին աշխուժությունը թատրած է միայն հայկական ուժերու պատասխան գրագոցներեն ետք։ Իսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակը հայտարարեց, որ հագարագորդը ավելի քան 2000 գրագոց արձակած է հայկական թիրքերուն ուղությամբ, ներառյալ զենիտային սարքեր է, ականանետերը և նռնականետեր է։ Հայկական առաջաբաց զորամասերը վերահսկողությունը կբաբանեն շփմանքի ձին վրա, վստահորեն իրականացնելով մարդական հերթապահություն։
Մագին Թանուր Կարդուղար բանկի մուն հույս այտնեց, որ Հայաստանի և Ադրբեջանի նախագահներու դեսակցությունը երգիրները մոտեցնե խաղաղ հոլովիթին։ Ընդհանուր Կարդուղարը գենթատրե, որ կակատաժողովը երկու գոմերուն հնարավորություն դա քննարկելու զինատատարի բավաման թրությունը, այդ թրությունը խախտելու և քաղաքացիական բնակչության շարքերուն մեջ զոհերու թեպքերը գրջադելու ուղղությամբ կորզնական քայլերը, նաև ուղիներ մշակել խաղաղ հոլովույթի մոտեցնելու համար, ըստված է բանի հայտարարության մեջ։ Ընդհանուր Կարդուղարը նաև քննադատեց Յահագի Մինսկի խմբակի համանախագահաներու կորզունեությունը, մանավանդ նախագահաներու դեսակցության գազմագերբումը։ Ան Բաքուին և Երևանին գոչուղեց սերդորեն համակորձակցիլ Մինսկի խմբակին հետ լարվազությունը թուլացնելու համար, չպես նաև զերծ մնալ գործողությունները, որոնք կրնան նոր բռնություններու առիթ տալ։ Հայաստանի պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի գլխավորած պատվիրակությունը Մոսկվայի մեջ պիտի մասնակցի անկախ պետություններու հասարակապետության ԱԲՀ-ի անդամ պետություններու պաշտպանության նախարարներու խորհրդի հերթական նիստին։ Պաշտպանության նախարարությանը նշեցին, որ նիստի օրակարգին համաձայն պիտի քննարկվին ավելի քան 20 հարցեր համակորձակցության տարբեր ուղղություններով։ Նիստի ավարտեն երկ նախադեսված են Օհանյանի դեսակցությունները Ռուսիո և Բելարուսիո պաշտպանության նախարարներուն, ինչպես նաև Ղրղզստանի զինված ուժերու սպայագույտի բեդին հետ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան, որ միաժամանակ գվարե Երևանի Պետական Համալսարանի հոգապարծուներ խորհրդի նախագահի պաշտոնը, Համալսարանի քիդական խորհրդի նիստերու տահլիջին մեջ մասնակցեցավ խորհրդի նիստին, քննարկելու համար անցած ուսումնական դարվան ընթացքին Երևանի Պետական Համալսարանի կորձունեության հիմնական ուղություններով կատարված աշխատանքներու եզրապակիչ հաշվետվությունը։ Քննարկվեցան նաև 2016-20 թվականներու զարգացման ռազմավարական ծրագիրը, 2016 թվականին ֆինանսական դարվա եկամուտներու և ծախսերու նախահաշիվը։ Նիստին ընթացքին ներկայացվեցավ Համալսարանի ռազմավարական ծրագիրը, որոն համացային ԵԲՀ-ի կորձունեությունը ուղղված է հայակիտական, բնակիտական, ընկերադնդեսական, բանասիրական, մշակութային ուղություններով, գրթական ծրագիրներու և հիմնարար ու կորձնական քիտական հետազոտություններու իրականացումին վրա։ Նախագահը նաև ծանոթացավ Համալսարանի հրադարակչադան 95-ամյակի կապակցությամբ Համալսարանի հրադարակչության գոմե վերջին երկու տարիներուն տպագրված քիրքերուն։ Արցախի Հանրապետության նախագահ Պակո Սահակյան այցելեց մայրաքաղաք Ստեպանակերտի մեջ կառուցվող Աստվածամոր Սուրբ Հովանի մայր տաճարի շինահրապարակ, ծանոթացավ այնտեղ իրականացվող աշխատանքներու ընթացքին։ Նախագահը ընդգծեց, որ Արցախի ողջ հավատավոր բնակչությունը մեծագնգալիքներով կսպասե մայրաքաղաքի մայր տաճարի բացումին և անոր լիարժեք գործածության, զայն արժևորելով հոգևոր դաստիարակության, մշակութային և ասկային արժեքներու բահբանման տեսանկյուններն։ Նախագահային խոսքով նախադեսված ժամկետերուն մեջ շինարարական աշխատանքներու ավարտը կարևոր է և պահանջված։ Նախագահային ընկերակցեցան Արցախի թեմի առաջնորդ Բարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, Ստեփանագերդի քաղաքապետը և քաղաքաշինության նախարարը։ Քյուրդիստանի աշխատավորական կուսակցությունը հրապարակեց սեպտեմբեր 8-ին Հայաստանի հետ սահմանային Իկտիր Կավարի Արալքի շրջանին մեջ թուրք զինվորականներուն թեմ կորձաթրված գործողության դեսակրությունը։ Տեսակրության մեջ գերևի, որ մայրուղին վրա անցնող զինվորական մեքենաները և զինվորներ փոխադրող հանրագարկը կբայթեցվին ճամպու եզրին տեղադրված ագանիմը միջոցով։ Նշյալ գործողության ժամանակ Անկարա խոստովանա ձեր 15 զինվորներու սպանության մասին, իսկ քյուրդերը կբնթեն, որ անոնց թիվը հադաձե 40-ի սահմանը։ Նշենք, որ այս բայթումը այնքան ուշքին էր, որ լսված է Հայաստանի Արարատ Քավարի Ռանչպար քյուղին։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Երկու ընտանեկան ոճիրներ բեկայի մեջ։ Սեուսի թագավորը գշեշտե ահաբեկչության թեմ պայքարելու կարևորությունը։ Բանհույս ունի, որ Ղարաբաղյան հարցը շուտով լուծում մգտնե։ Հյուրերեն ներկայացուցիչ հայերեն լուրերով հաղորդումը ցտեսություն։ Այժմ ինչ-որ ինշալլահ։